çok size çok uyuyacağım da yaptı. Yap bir de sen karta bakmanı iki saat yakın konuşacak karşı patlaskanık ama da zer yer bir kitle to işte onu ne başlamayı kabul etmek. Այո, սա հետաքրքիր իրավական ուղություններից մեկն է, եւ սրա կոնտեքստում ենք նաեւ քննարկման առարկա ենք դարձնում օտար երկրացիների գույքային իրավունքների պաշտպանությունը, որի պարագայում նրանց համար իրավասու դատարան կարող է լինել ոչ թե Ադրբեջանի Հայաստանի դատարանը, այլ իրենց քաղաքացիության երկրի դատարանը։ Կարծում եմ, այո, այստեղ կախված նրանից, թե փողը որտեղ է ծագել, ինչ իրավատերեր են եղել, այդ փողի ոչ նպատակային օգտագործումը կամ հետագա սահմանափակումները իրավատիրոջ առումով կարող են իրավական գործընթացների առիթ լինել, բայց մենք հասկանում ենք, որ իրավական գործընթացները նաև նյութական ներդրում են վահանջում օտար երկրյա տվյալ յուրիսդիկցիան տիրապետող փաստաբանների ներգրավածությամբ, եւ կարծում եմ այս հարցին պետք է շատ ռազմավարական տեսանկյունից մոտենալ։ Եվ այո, ես էլ վերահաստատեմ, որ վերադարձ եւ փոխհատուցում, հա, դրանք միանց փող բացառող տարբերակներ չեն, եւ փոխհատուցումները հատկապես կարեւորություն են ստանում, երբ մենք գործ ունենք ոչնչացված գույքերի հետ եւ դրանց վերադարձի այլընտրանք քան կոմպենսացիան է նյութական չունենք, բայց կոմպենսացիան չի կարող կոմպենսացնել վերադարձի իրավունքը, ինչը ինքնուրույն է, կապված չէ գույքի հետ, եւ դրա պաշտպանության ժամանակ մենք նաեւ մեծապես հենվում ենք ինքնության իրավունքի վրա, որը առանձնահատուկ պաշտպանության ենթակա օբյեկտ է միջազգային իրավունքում։